Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում քննվող քրեական գործի նախաքննության ընթացքում իրականացված արտոնավետ քննչական եւ այլ դատավարական գործողությունների շրջանակներում բարձվել է որ արտերկրում գրանցված ընկերության խորրդի նախագահ DG նախնական համաձայնության գալով նույն ընկերության տնորեն AB-ի հետ իսկզբանե առանձնապես խոշոր չափերի գումար հապշտակելու դիտավորությամբ Անկերության անունից Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հետ կնքել է պայմանագիր, որի համաձայն Անկերությունը Պարտավորություն է ստանձնել 2018 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր штабиի ղариկների համար մատակարարել 1983-1986 թվականների արտադրության հրանոթի համապատասխան դրամաչափի գրակոչներ։ Այնուհետև օկտոբերով կնքված պայմանագրի ուժով ընդեռնված հնարավորությունից ԱԲ-ն եւ ԴԳ-ն ձեռնամուխ են ելել կնքված պայմանագրի առարկաին, թե համապատասխանող գույքը խափեության տիրացնելու եւ դրա դիմաց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից առանձնապես խոշոր չափերի գումար հապշտակելու ուղակի դիտավորության իրագործմանը եւ այդ նպատակով պայմանագրով նախատեսված հրանոթի համապատասխան դրամաչափի գրակոցների փոխարեն խափեության եղանակով ཐակցնելով մատակարարված գույքի տակտիկա-տեխնիկական բնութագրին չհամապատասխանող մեկ միասնական դիտավորությամբ Պաշտպանության նախարարությունն են մատակարարել ընդհանուր 523.89000 հՀ դրամին համաժեք 1.83000 ԱՄՆ դոլար արժեքով ավելիին 1977 թվականի Չեխական արտադրության մեկ այլ տեսակի հրանոթի կրակոցներ, որոնք իրենց մարտավարական եւ տեխնիկական հատկանիշներով էապես ցիջել են այն հրանոթի կրակոցերին, որոնց համար դրանք մատակարարվել են։ Մասնավորապես չեն ապահովել Տիրախի խոցման հերาวորությունը, ձգաբանական բնույթի գրով չեն համապատասխանել Պաշտպանության նախարարության դրամադրության տակառկա հրանոցների կրակոցի զեկաբանական բնութագրին եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործող Լեռնային հրաձակական աղյուսակի պարամետրերին։ Հետեւաբար անհնար է ըգել մատակարարված կրակոցները ղիրառելու դեպքում լուծել մարտական խնդիրներ, որի արդյունքում կնքված պայմանագրի հիմն առը ընկերության հաշվին է փոխանցվել առանձնապես խոշոր չափերի 523.89000 հհ դրամին համաժեք 1.083000 ամն դոլար։ Այդերբ խարդախությամբ հպշտակվել է առանձնապես խոշոր չափերի հիշյալ գումարը առանձնապես խոշոր չափերով գումարներ հավպշտակելու կասկածանքով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը ելման ենթարկվել մատակարարաշ կազմակերպության խորրտի նախագահ ԴԳ-ն ով նույնորը ներգրավվել է մեղադրյալ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածի հականիշներով եւ միջնորդություն է ներկայացվել դատարան գալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ նույն գործի շրջանակներում մեղադրանքի առաջադ և դարձյալ միջնորդությունն է ներկայացվել դատարան խախանման միջոց կալանավորումը ղիրառելու վերաբերյալ։ Ձեռնարկվում են անդրաժեշտ քնչական եւ այլ դատավարական գործողություններ, կատարված հանցագործությունների արդյունքում պետությանը պատճառված վնասը վերականգնելու, կոռուպցիոն մեխանիզմում ներգրավված անձանց ամբողջական շրջանակա բարձելու եւ նրանց արարքներին համապատասխան քրեայ իրավական գնահատական տալու ուղությամբ։ Հարկ է նշել, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում ներկայումս քննվում են ոչ միայն ԴԳ-ի կոգնից կոռուպցիոն մեխանիզմների գործադրմամբ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը կատարված մատակարարումների ընթացքում թույլ տրված չարաշահումների վերաբերյալ այլ քրեական գործեր, որոնցով այս բաժին իրականացվում են ակտիվ քննչական եւ դատավարական գործողություններ։ Ծանուցում Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա məğavorությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։